Մայրենի, առաջին դասարան, դաս 1, էջ 3-ից 10. Հայերենի կախարդական աշխարհ, բարի գալուստ։ Սիրելի փոքրիկ բարեկամ, դու արդեն կարողանում ես կարդալ և կարդում ես այս տողերը, կեցես։ Այս գիրքը կոգնի, որ դու ավելի շատ բան իմանաս, ավելի լավ գրես ու կարդաս։ Սովորես ճիշտ խոսել, դառնաս հնարագետ ու սրամիտ։ Այստեղ դու կգտնես շատ ու շատ զարմանալի բաներ, հետաքրքրաշարժ նկարներ, հեքիաթներ, պատմություններ, հանելուկներ, առածներ, շուտ ասելուկներ, սուտ ասելուկներ, խաչբառեր, նկարելուկներ, խնդուկներ։ Ուրեմն թերթիր այս էջը և մտիր հայերենի կախարդական աշխարհը։ Իմ դասագիրքը, հեղինակն է Վահան Գրիգորյանը։ Երբ դպրոց տարավ ինձ իմ հայրիկը, ես ձեռքս առա իմ դասագիրքը։ Գույներով պես-պես նկարով լիքը, ես շատ սիրեցի իմ դասագիրքը։ Ահա մեր ազատ Սուրբ Հայրենիքը, որ ցույց է տալիս իմ դասագիրքը։ Որպես կանոն բոլոր դասերից հետո աշակերտներին տրվում են հարցեր։ Կարևոր է, որ աշակերտը կարողանա ինքնուրույն պատասխանել այդ հարցերին։ Դրանք օգնում են մեկ անգամ ևս կրկնել նախապես կարդացածը, փորձել տալ ստեղծագործական պատասխան և զարգացնել մտահորիզոնը։ Պատմիր քո առաջին դասագրքի Այբենարանի մասին։ Թույլ տվեք, որ երեխան ինքը պատմի, ինչպիսին էր Այբենարանը, ինչ սովորեց Այբենարանից, ինչ էր կային նրա մեջ։ Պատմիր, ինչ գիտես քո հայրենիքի մասին։ Եթե երեխան ինքնուրույն չի կարողանում պատմել հայրենիքի մասին, ապա նախ պետք է օգնենք նրան։ Նախ սովորեցնենք, թե որն է հայրենիքը, ինչ է հայրենիք հասկացությունը, ինչպես են անվանում մեր հայրենիքին և ինչու պետք է սիրենք մեր հայրենիքը։ Իսկ դու սիրում ես քո դասագիրքը, ինչու՞։ Հարցին պատասխանելու համար երեխան պետք է հասկանա, թե ինչ է տալիս իրեն դասագիրքը։ Առաջադրանք 1. Որոշիր, որ գծապատկերը, որ առարկայի անվան համար է։ Առաջինը հեռախոս, երկրորդը բազմոց, երրորդը սեղան, չորրորդը աթոռ, հինգերորդը տուն։ Առաջադրանք 2. Գրիր բառեր, որոնք կազմված են 2 տառից, 3 տառից, 4 տառից։ Ուս, լու, բու, 3 տառից բառեր, տուն, երկ, բադ, սագ, 4 տառից կազմված բառեր, աթոռ, նկար։ Կարևոր է, որ երեխան կարողանա հաշվել բառի տառերը և հասկանա, թե որ բառը քանի տառից է կազմված։ Առաջադրանք 3. Հանելուկ։ Ճիշտ է, խոսել նա չգիտի, բայց քո լեզվով քեզ հետ խոսում, շատ բաներ է նա քեզ ասում, տանը լինես, թե դպրոցում։ Հանելուկը գրքի մասին է, որը թեև խոսել չգիտի, բայց պատմում է և խոսում աշակերտի հետ։ Առաջադրանք 4. Բառը բարի մեջ։ Հայրենիք բառի մեջ կարող ենք կարդալ հայ, հայր, հայրենի, այր բառերը։ Դասագիրք բառի մեջ գտիր 7 բառ։ Եկեք փորձենք միասին գտնել. Դաս, գիրք, գիր, քար, սագ, դիրք, գարի։ Մենք ունենք նաև աղյուսակի մեջ վերցված 2 բառ, երբ և սուրբ։ 2 բառերն էլ երեխաները պետք է սովորեն անգիր։ Սրանք ուղագրական բառեր են, որոնց ճիշտ գրությունը հետագայում երեխաներին պետք է գալու։ Թերթում ենք էջը, 5-րդ էջում նույնպես ունենք բանաստեղծություն, որի հեղինակը Հովհաննես Թումանյանն է։ Դպրոցի ճամփան, ձմեռվա բուքին, սառնամանիքին, դպրոցի ճամփան դժվար է երկար շատերի համար, զվարթ գարունքին, երկին ու ծաղկին, դպրոցի ճամփան կարճ է դուրալի, կարծես ավելի։ Իսկով սեր ունի մեզ պես ուսումի, դպրոցի ճամփան միշտ կարճ է սիրուն, ձմեռ թե գարուն։ Դարձյալ երեխաները պետք է պատասխանեն հարցերին. Ում համար է դպրոցի ճամփան դժվար ու երկար, ինչու։ Կարևոր է, որ երեխան հասկանա, որ ով սովորել չի սիրում, նրա համար միշտ դպրոցի ճամփան դժվար ու երկար է։ Ում համար է դպրոցի ճամփան կարճ ու դուրալի,
Դարձյալ երեխան պետք է հասկանա, որ այն աշակերտի համար, ով սիրում է սովորել, դպրոցի ճամփան կարճ է եւ դուրալի։ Իսկ ինչպիսին է դպրոցի ճամփան քեզ համար։ Այս հարցին պատասխանելու համար երեխան նախ պետք է քննի իր անձը, արդյոք սիրում է սովորել։ Նկարագրիր ձեր տնից մինչև դպրոց ճանապարհը։ Ճանապարհը նկարագրելու համար երեխան պետք է ասի. Երկար է արդյոք, թե կարճ, ոտքով է գնում, թե մեքենայով, ինչ է տեսնում ճանապարհին, որքան ժամանակ է ծախսում այդ ճանապարհն անցնելու համար։ Առաջադրանք 1. Կատակ սուտ ասելուկ։ Կատակ տար հանելուկ։ Թե դպրոցին դու նայես, առաջինն եմ այնտեղ ես։ Թե դասարան դու մտնես, սկզբում ինձ կգտնես։ Խոսքը դ տարի մասին է։ Ունենք դարձյալ 3 ուղագրական բառ՝ ճամփա, զվարթ, երկ։ Եթե երեխան չի կարողանում անգիր հիշել ուղագրական բառերը, կարող եք նրան տալ արտագրել նշված բառերը յուրաքանչյուրից մեկական կամ երկուական տող, որպեսզի տպավորվի գրելու ճիշտ ձևը։ Առաջադրանք 2. Որ տառը պետք է դնել դատարկ վանդակում։ A, B, G, D, E։ Երեխան պետք է նախ նայի տառերին և հասկանա, որ դրանք գրված են այբուբենի հերթականությամբ, և ասի հաջորդ տառը։ Առած, սույլը հաց ուտելիս առողջ է, սովորելիս հիվանդ։ Դարձյալ թերթում ենք էջը, 6-րդ էջում ունենք տեքստ։ Ով է բերում գարունը։ Գարունը ամպերն են բերում, ասում է Արան։ Գարունը անձրևներն են բերում, ասում է Անին։ Գարունը քամին է բերում, ասում է Հայկը։ Գարունը ծիծեռնակն է բերում, ասում է Արմենը։ Գարունը ծաղիկներն են բերում, ասում է Վարդուհին։ Գարունը արևն է բերում, ասում է Արևիկը։ Գարունը դուք եք բերում, իմ սիրելի մանուկներ, ասում է Արան պապիկը։ Դուք եք մեր գարունը։ Քո կարծիքով, ով է բերում գարունը։ Երեխաները կարող են ինքնուրույն պատասխանել հիմնվելով տեքստի վրա։ Բացատրիր Արան պապիկի ասածը։ Յուրաքանչյուր ոք գարունը տեսնում է որևէ առարկայի, որևէ իրի կամ երևույթի մեջ։ Օրինակ, երեխաներն այստեղ տեսնում են ամպերի, անձրևների, քամու, ծիծեռնակի, ծաղիկների և արևի մեջ։ Իսկ ինչու է Արան պապիկի համար գարունը գալիս երեխաների հետ, որովհետև երեխաները գարնան նման խորհրդանշում են զարթոնքը։ Մեկնաբանիր երեխաների ասացները։ Երեխաներից յուրաքանչյուրը գարունը կապում է գարնանային որևէ երևույթի հետ։ Գարնանը ծառերը ծաղկում են, դրա համար երեխաները կարծում են, որ ծաղիկներն են բերում գարունը։ Ծիծեռնակները գալիս են, քամի է փչում, սկսվում են անձրևներ, այդ բոլոր երևույթները նկարագրում են գարուն եղանակը։ Առաջադրանք 1. Կարդա և հիշիր։ Մարդկանց անունները, հայրանունները և ազգանունները գրվում են մեծատառով։ Լավ կլինի, եթե երեխաներին կանոնները սովորեցնեք անգիր։ Դրանք հետագայում ուղագրության մեջ նրանց շատ են պետք գալու։ Առաջադրանք 2. Ընտրիր ճիշտ պատասխանը։ Գարունը սկսվում է փետրվարին, մարտին, ապրիլին։ Նախ պետք է երեխաներն իմանան, թե տարվա որ ամիսները որ եղանակներին են պատկանում և որ ամսից են սկսվում նշված եղանակները։ Իմանալու դեպքում նրանք կարողանան պատասխանել հարցին. գարունը սկսվում է մարտ ամսին։ Առած, մի ծաղկով գարուն չի գա։ Ունենք դարձյալ ուղագրական բառեր՝ արև, անձրև։ Այս դեպքում և տարի ուղագրության հետ գործ ունենք։ Դարձյալ պետք է սովորել ճիշտ գրելու ձևը։ Առաջադրանք 3. Գտիր ավելորդը։ Ամառ 4, աշուն 4, գարուն 5, ձմեռ 4։ Սա մի փոքր տրամաբանական հարց է։ Բառերի կողքին գրված թվերը խորհրդանշում են բառի մեջ եղած տառերի քանակը։ Ավելորդ կարող ենք համարել գարունը, որը թեև տարվա եղանակ է, բայց ի տարբերություն մյուս 3 եղանակների ունի 5 տառ իր անվան մեջ։ Մի աղյուսով տուն չես շինի։ Առաջադրանք 4. Պատմիր, ինչ ես տեսնում նկարում։ Նկարների մասին պատմելիս երեխաները նախ կարող են նկարագրել այն ամենը, ինչ երևում է։ Օրինակ,
Պապիկն ու թոռնիկը միասին աշխատում են, ինչ են կառուցում, աղյուսը ինչ գույն է, տնակը ավարտուն է արդեն, թե ոչ, ինչ են հագել պապիկն ու թոռնիկը, ինչ կա նրանց ձեռքին, ինչով են աշխատում. Էջ 7. Արայի մաթեմատիկան. Արա, ծառի վրա 10 ծիտ կար. Որսորդ կատուն կրակեց, ծտերի կեսը թռավ փախավ. Ծառի վրա քանի ծիտ մնաց? Ոչ մի ծիտ, բոլորն էլ փախած կլինեն։ Լավ, ծառի վրա 10 տանց կար, քամին կեսը գցեց ցած։ Ծառին քանի տանց մնաց, տանձերն էլ հոչ են կարող թռչել փախչել։ Ծառը բարձր է, լավ էլ չի երևում, ոնց հաշվեմ, արդարացավ Արան։ Հարցեր. Քո կարծիքով ծառին քանի ծիտ մնաց? Սա մաթեմատիկական խնդիր է, կարող եք հանել և ստանալ պատասխանը։ Քո կարծիքով ծառին քանի տանձ մնաց, բացատրիր Արայի պատասխանները։ Սկզբում Արան տալիս է տրամաբանական պատասխան, որ եթե որսորդը կրակեց, ապա ծտերը բոլորն էլ կվախենան և կթռչեն։ Երկրորդ անգամ Արան պարզապես չի ցանկանում հաշվել և ասում է, որ ծառը բարձր է։ Սակայն խնդիրն ունի լուծում, կարող ենք 10-ից հանել 10-ի կեսը, 5-ը և ստանալ, թե ծառի վրա քանի տանձ մնաց։ Առաջադրանք 1. Հետաքրքրաշարժ Այբուբեն. Տառերի փոխարեն գրիր դրանց անունները և կարդա։ Ինչ ստացվեց։ Օրինակ. ՍԴ, ՍԴԱ, ՑԱՌԱ, ՇԱՔԵ։ Առաջադրանք 2. Տառանունների փոխարեն դիր համապատասխան տառերը և կարդա նախադասությունը։ ԱՐԱ, ԱՐԻ։ Առաջադրանք 3. Գտիր տարբերությունները։ Սա ինքնուրույն երեխաները կարող են անել։ Հաշվել, թե քանի ծիտիկ կա ծառի վրա, քանի տանց կա, ներքևում քանի տերև կա, ծաղիկը ինչ գույն է, խոզուկը ինչ է հագել և այլն։ Այս անգամ ուղագրական բառը ընդամենը 1 է՝ արդարանալ, Դ տառի ուղագրությունն է։ Առաջադրանք 4. Կազմիր բառի վերջին 2 տառով սկսվող նոր բառ։ Ծառ, մաթեմատիկա, բոլոր, քանի, քամի։ Օրինակը տրված է. քանի, նիհար, ծառ, առակ։ Օրինակ. ծառ, առակ, մաթեմատիկա, կամուրջ, բոլոր, որակ, քանի, նիհար, քամի, միակ։ Էջը թերթում ենք. Էջ 8. Աննա և Սագիկները, Վարազդատ, Բագրևանցի։ Վարդը դիմեց Աննային. Սագդ քանի ճուտ ունի։ 3 դեղին ու մի սև, շրջում են մայր Սագի հետ, իսկ 2-ն էլ տես թաքուն լողանում են գետակում։ Կամաց խոսիր, այ Աննա, աղվես թանկարծ կիմանա։ Հարց առաջին. Քանի ճուտիկ ունի Սագը։ Իմանալու համար երեխան պետք է կատարի մաթեմատիկական գործողություններ և իմանա, թե քանի ճուտիկ ունի Սագը։ Որ ճուտիկների մասին աղվեսը չպետք է իմանա։ Ինչու՞։ Աղվեսը չպետք է իմանա գետակում լողացող ճուտիկների մասին, որովհետև նրանք գտնվում են մայրիկից հեռու և աղվեսը հեշտությամբ կարող է ուտել նրանց։ Առաջադրանք 1. Խառնագիր. Բառի տառերը խառնվել են։ Վերականգնիր բառը։ 3-4 տառանի բառեր են. Սագ, ճուտ, գետ, մայր, 3. Առաջադրանք 2. Սուտ ասելուկ. Ունեմ մի սագ, գարու չափ, ձու է ածում, սարի չափ, 2 թևը թե բացի, գիշեր կգա, իմացիր։ Ուղագրական բառերն են վարդը և սևը։ Առաջադրանք 3. Գտիր ավելորդը. արծիվ, արագիլ, սագ, ագրավ, կաչաղակ։ Բառերի շարքի մեջ ավելորդ բառը գտնելու համար պետք է փորձենք հասկանալ, թե բառերի որ խմբին է պատկանում գրված բառերը։ Օրինակ, տվյալ դեպքում նշվածները բոլորն էլ թռչուններ են, սակայն թռչուններից բարձր չի թռչում միայն սագը։ Երեխան պետք է կարողանա տարբերել նաև թռչունների հատկությունները, որպեսզի գտնի ավելորդ բառը։ Բառերի մեջ ավելորդ կարող ենք համարել նաև ըստ վանկերի, ըստ տարերի քանակի գրված բառերը։ Օրինակ, տժված բառերի շարքում բոլոր բառերը բազմավանկ են, բացի սագից, հետևաբար ավելորդը կլինի սագը։ Առաջադրանք 4. Գտիր, թե ինչ սխալներ կան նկարում, որն է ճիշտը։
Սխալները հետևյալն են. Կապիկները եւ շունը չեն կարող ջրի տակ ապրել, նրանք չեն կարող ջրի տակ հաց ուտել, խաղալ կամ այլ գործողություններ անել։ Ձկները չեն կարող ապրել առանց ջրի, նրանք պետք է լինեն ջրի մեջ։ Չսառած ջրի վրա չեն կարող չմուշկ քշել, հեծանիվ վարել, կարող եք շարունակել եւ գտնել այլ սխալներ։ Էջ 9. Շունն ու հավը։ Երվանդ Պետրոսյան։ Շունը հաչեց, հավ, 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 մոտիկ եկավ մի սև հավ։ Ասաց, ինչ ես դու կանչում, ինձնից ինչ ես պահանջում։ Շունը լռեց, չկար ելք, ասաց, այ քեզ հավի խելք, կչկչալու մի հատ ես, բայց տառերը չգիտես, հեռու գնա անխելք հավ, ես կանչում եմ ինձ համար, ես ասում եմ ոչ թե հավ, այ լավ լսիր, հավ, հավ, հավ։ Հարցեր. Ինչու էին վիճում շունն ու հավը։ Որովհետև հավը կարծում էր, թե շունը իրեն է կանչում։ Ո՞վ էր նրանցից ճիշտ, ինչու։ Շունը ճիշտ էր, որովհետև նա ոչ թե հավին էր կանչում, այլ ասում էր հավ, հավ, հավ։ Առաջադրանք 1. Որը որի ձայնն է։ Շուն. Հավ, հավ, ակաղաղ, ծուղրուղու, ծիտիկ, ծիվ, ծիվ, քամի, ու, ժամացույց, տկ, տկ, հավ, կչ, կչ։ Առաջադրանք 2. Կարդա եւ սովորիր։ Երբ տառը կարդալով արտասանում ենք, լսվում է այդ տառի հնչյունը։ Երբ հնչյունը գրում ենք, ստացվում է այդ հնչյունի տառը։ Այս կանոնը պետք է երեխաները անգիր իմանան։ Առաջադրանք 3. Աջ ու ձախ, ահա տառեր, Ա, Ք, Ջ, Քն, ահա բառեր, շուն, հավ, սուր, գիր, ստել։ Գտիր, թե որ տառը որ բառի աջից կամ ձախից ավելացնելով կստացվի նոր բառ։ Օրինակը տրված է. հավ գումարած քը հավասար է հավք, ա գումարած շուն հավասար է աշուն, սուր գումարած ջ հավասար է սուրճ, գիր գումարած քը հավասար է գիրք, ն գումարած ստել հավասար է նստել։ Առաջադրանք 4. Գտիր ավելորդը։ Նկարում պատկերված են կենդանիներ եւ թռչուններ։ Քանի որ կենդանիները 4-ն են, իսկ թռչունները 2-ը, հետևաբար չենք կարող ասել, թե նրանցից որն է ավելորդ։ Պետք է նայենք մեկ այլ հատկանիշի։ Նկարված կենդանիներն ու թռչունները բոլորն էլ ընտանի են, բացի գայլից։ Հետևաբար ավելորդը գայլն է։ Էջ 10. Երկող բառը։ Լինում է, չի լինում, մի բառը լինում։ Այդ բառի տառերը ձանձրանում են լուր մնալուց։ Եկեք երգենք, ասում է տառերից մեկը։ Ես երգել չգիտեմ, տխուրը ասում է թն։ Ինձ նման երգիր, ու երգում է ուն։ Թ, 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 չէ, չեմ կարող։ Մ, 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 փորձում է մն, չի կարողանում։ Բ, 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 փորձում է բն, չի կարողանում։ Կ, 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 փորձում է կն, չի կարողանում։ Բոլորդ էլ բաղաձայն եք, չեք կարողանում երգել, զայրանում է ուն։ Այդ բառի մեջ ես եմ միակ ձայնավորը, կարող եմ երգել, ու… Որ բառի տառերն էին փորձում երգել։ Խոսքը թմբուկ բառի մասին է։ Ինչու ես կարծում մյուս տառերը երգել։ Ինչ ես կարծում մյուս տառերը երգել կսովորեն։ Ոչ, չեն կարող սովորել, որովհետև երգեցիկ են միայն ձայնավոր հնչյունները։ Մեր ունեցած բառում, թմբուկ բառի մեջ, ունենք միայն մեկ ձայնավոր հնչյուն, ուն, մյուս տառերը բաղաձայններ են։ Առաջադրանք 1-ը կանոն է. Կարդա եւ սովորիր։ Հայերենում կա 6 ձայնավոր հնչյուն. Ա, Է, Ը, Ի, Ու, Օ։ Ձայնավոր հնչյունները գրելու համար օգտագործում ենք 8 տառ. Ա, Է, Ե, Ը, Ի, Ու, Օ, Վո։ Առաջադրանք 2. Ասա ձմռանը վերաբերող բառեր, որոնց մեջ լինի ու հնչյունը։ Օրինակ՝ չմուշկ, ձյուն, բուկ, սառույց։ Առաջադրանք 3. Տառերը բաժանիր 2 խմբի։ Քանի որ դասի թեման ձայնավոր եւ բաղաձայն հնչյուններն են, ապա տառերը կբաժանենք ըստ ձայնավոր եւ բաղաձայն
հնչյունների։ Տ, Կ, Ց, Ն տառերը կգրենք մի սյունակում բաղաձայնների ներքո, Ա, Ու, Ի տառերը կգրենք երկրորդ սյունակում ձայնավորների ներքո։ Ինչպես կարող ենք երեխաներին սովորեցնել հնչյունները տարբերել։ Դասը հենց այդ մասին էր։ Եթե երեխան արտասանելիս լսում է միևնույն տառը, ապա տառը ձայնավոր է։ Օրինակ, Ա, Ի, Ը, Ու։ Իսկ եթե արտասանելիս լսվում է բաղաձայնը եւ նրան հաջորդում է որևէ ձայնավոր, ապա տառը բաղաձայն է։ Օրինակ, Բ, սկզբում լսում ենք Բ-ն, հետո Ը ձայնավորը։ Կ, սկզբում լսում ենք Կ-ն, հետո դարձյալ Ը ձայնավորը։ Թ, լսում ենք Թ-ն, հետո Ը ձայնավորը։ Առաջադրանք 4. Շարունակիր. Բարձր սար, բարձր սեղան, բարձր աթոռ, բարձր հասակ։ Առաջադրանք 5. Բառազույգ. Գտիր, որ բառեր են ընկերներ։ Օրինակը տրված է. Կենթանի, բույն։ Ընկերներ համարվում են այն բառերը, որոնք իմաստով իրար մոտ են, ոչ թե կոնկրետ իմաստային առումով, այսինքն չեն նշանակում միևնույն բանը, այլ կապված են որևէ ընդհանուր թեմայի հետ։ Օրինակ, ամպ, երկինք, ամպերը գտնվում են երկնքում։ Գետ, կամուրջ, կամուրջը լինում է գետի վրա։ Այգի, միրգ, մրգերն աճում են այգում։ Կենթանի, բույն, կենթանին ապրում է բնում։